Շնորհակալություն, այս քննարկման համար ես կարծում եմ իսկապես շատ կարևոր է հանրային դիսկուրսում ևս մեկ անգամ այս քննարկումները ծավալել։ Ես փորձեցի դա անել ազգային ժողովում անցյալ տարի, նախ անցյալ տարի, արդեն 2019-ին նաև խորհրդարանական քննարկումներ կազմակերպելով, էլի ոչ առանձնապես շատ հեշտ ստացվեց այլ երկար նաև պայքարից հետո։ Եվ այդ քննարկումը իսկապես բավական դուրս ծավալում ստացավ։ Մարդիկ, որոնք տասնյակ տարիներ լռել էին կամ որևէ կերպ դժվարությամբ փորձել էին ինչ-որ պետական համակարգեր միայնակ դրանց դեմ դուրս գալ, պետական բավական լուրջ համակարգերի և ռեժիմի դեմ դուրս գալ միայնակ, այդ շրջանում ստացան նաև ազգային ժողովի աջակցությունը և այլն, հետագայում նաև գործընթացներ իրականացրեցի աշխատանքային ազգային ժողովի ներսում աշխատանքային խումբ և միջկերատեսչական, այսինքն աշխատանքային խումբ ձևավորելու, դա կառավարության միջկերատեսչական աշխատանքային խումբի հետ առնչություն չուներ, այլ հենց ազգային ժողովի իմ նախաձեռնությամբ ստեղծվող խումբ էր։ Մոտավորապես արդեն 2020-ի փետրվարին ունեինք աշխատանքային խմբի հիմնական ձևավորման և համաձայնությունները, որոնք տարբեր գերատեսչություններից արդեն ստացել ենք, այսինքն ներկայացուցչական էր բավական աշխատանքային խումբը, և արդարադատության նախարարությունից կար ներկայացուցիչ, և ՄԻՊ-ից, և ՄԵԴ ներկայացուցչի գրասենյակից ներկայացուցիչ, և վարչապետի աշխատակազմից էր, քաղաքապետարանից, կադաստրից, քաղշին կոմիտեից, այսինքն հնարավոր բոլոր այն գերատեսչություններից, որոնք երբևէ այս խնդիրներով զբաղվել են։ Սակայն, գիտեք, 2020-ի փետրվարից մարտից արդեն, երբ արդեն պետք է սկսենք աշխատանքային խմբի աշխատանքները, վերանայելով այն բոլոր գործերը, որոնք նաև շահառուները առողջություն, պարոն Բաղդասարյան, նաև շահառուները դիմել, բայց ցավոք կորոնայի, COVID-ի սահմանափակումների պատճառով որևէ կերպ հնարավոր չեղավ նիստ գումարել, հետագայում նաև առաջնահերթությունների խնդիր առաջացավ, գիտենք թե ինչ տեղի ունեցավ ամբողջ այդ տարվա ընթացքում, և ցավոք ինքս էլ արդեն մանդատը դրեցի և ամբողջ այդ փաթեթը փոխանցել եմ իհարկե իմ գործընկերներին, բայց շատ վստահ չեմ, թե գործընթացը իրապես առաջ է գնալու։ Առաջնային խնդիր էր նաև դրված օրենքի փոփոխություն, այսինքն հենց այն հարցը, որը դուք բարձրացնում եք, հստակ տարանջատել հանրային գերակշահը մասնավոր շահից, այսինքն որևէ կերպ, որպեսզի այդ հանրային գերակշահը չդառնա մասնավորին օգուտ տվող գործընթաց, այսինքն անգամ քննարկվում էր նոր օրենք ընդունել մասնավոր ներդրումների, հնարավորությունների և այդ բոլոր ամբողջ դաշտը կարգավորող հնարավորություն, ես իհարկե նոր օրենքին առանձնապես կողմնակից չէ և կարծում էի, որ հենց այդ օրենքը պետք է փոփոխության ենթարկվի և որևէ կերպ այլևս, չնայած այնտեղ բավական հստակ է նշված, թե որ դեպքերում է դա դիտարկվում որպես հանրային շահ, բայց քաղաքական պրակտիկան, դատական պրակտիկան, իրավագիտական պրակտիկան արդեն իսկ հստակ հավի կանոնները սահմանել էր, որ հանրային շահը նաև որպես մասնավոր շահ էր դիտարկվում, գերակայր դիտարկվում մասնավոր հակառակը, հա, մասնավոր շահը գերակայր դիտարկվում հանրային շահի։ Սա էր ամենամեծ խնդիրը, որը ցավոք կրկին չհասցրեցի, բայց նաև շատ վստահ չեմ, թե գործողություններ իրականացվելու են այս պահին, քանի որ բազմաթիվ շահառուներ, որոնք ինձ դիմել էին և որոնց գործերը նաև էլի ուղարկվեցին դատախազություն, քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, որոնցում ակնհայտորեն առկա էին հանցակազմեր, ակնհայտորեն արդեն իսկ առկա էին նորի հայտ եկած հանգամանքներ, որոնցով գործերը նորից կարող էին վերաբացվել, բայց որևէ գետ մեկ գործ, ուղարկել են կառնվազն 20-ից ավելի գործ, գետ մեկ գործ չի վերաբացվել։ Եվ այստեղ ես տեսնում էի հստակ քաղաքական կամքի խնդիր, որովհետև նաև նախորդ գործերը վերաբացելու դեպքում խնդրի առաջ էին կանգնելու նաև Կոնդի և Ֆիրդուսի այս նոր գործընթացների ընթացքում։ Դա է պատճառը, որ կարծես թե հետ կանգնեցին կառավարության ներկայացուցիչները,
հետ կանգնեցին այն հիմնական հանձնառությունից, որը տրվել էր ոչ միայն հեղափոխության ընթացքում, այլ տրվել էր նաև մեր իմ քայլը բակցության կուսակցական, այսպես ավելի ճիշտ ասած, նախընտրական ծրագրով։ Իսկ նա նաև մտած էր անցումային արդարադատության ամբողջ գործընթացի մեջ, և առաջիկայում, եթե փաստահավաք խմբերի ձևավորման օրենքը և այդ ամբողջ գործընթացի մասին օրենքը հասնի ազգային ժողով, կտեսնենք արդյոք այդ թեման ի վերջո ներառվելու է, թե ոչ։